մեր արքաները այն նախարարական տոհմերին, որոնք դավաճանել են, որթակոտոր է դարել։ Եթե առաջնորդը չի կարողանում ճիշտ ճանապարհով տանել իր ժողովրդին, ինքը սիրելով, եթե իհարկե սիրում է իր ժողովրդին, պետք է գնա եւ ճանապարհ բացի նորեկի համար անհողներին ես հերքում եմ իմ ողջ հոգով։ Մենք այդ վախերով ամբողջ հայրենիքը կարող ենք հանել։ Մենք անտեսեցինք շատ ու շատ արժեքներ։ Արցախի հարցը առաջնային է։